Բարև ձեզ, այսօրվա փետրվարի 14-ի իմ ամբիոն հաղորդաշար երթական հաղորդումը վերնագրել եմ ուշադրություն մանեժում մի բաժակ ջրի մեջ փոթորիկ անող կա։ Բայց նախքան թեմային անցնելը, ինչպես միշտ կոչով դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք խնդրեմ, իսկ բոլոր նրանք, ովքեր բաժանորդագրվել եւ շարունակում են նայել հաղորդումներս, ապա շարունակեք նաև դնել լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Իսկ հիմա ասնեմ բույնյութին եւ այսպես ուշադրություն մանեժում մի բաժակ ջրի մեջ փոթորիկ անող կա։ Ում մասին է խոսքս։ Մի անգամից ասեմ։ 98 թվականի պետական հեղաշրջումից հետո երկար տարիներ իրեն Հայաստանի նախագահ կարգած Ռոբերտ Քոչարյանի մասին, որը պարբերաբար մեկընդմերթ հիշեցնում է իր մասին, տարբեր տեսակ հայտարարություններով, մեկնաբանություններով եւ մանավանդ հիմա վերջերս էլ ավելի ակտիվացել, թերևս ավելի կակտիվանա, ինչքան մոտենում են Հայաստանում կայանալիք խորհրդարանական ընտրությունները, մանավանդ, որ հատկապես ակտիվացել այն բանից հետո եւ հայտնի է դարձել, որ Հայ ազգային կոնգրեսը մասնակցելու է այդ ընտրություններին։ Հիմա ինչի առիթ եղավ, որ այսօր այս վերնագրով այսօրվա շատ հակիրճ եթերը իրականացնեմ, եթեր դուրս գամ ռեպլիկով, բան այն է, որ երկու օր առաջ հարգարժան Ռոբերտ Քոչարյանը անդրադառնալով TRIP, այսպես կոչված այդ ծրագրին, մանրամասները չխորանա, որովհետև կոնկրետ ոչինչ չի առաջարկել, բացի այն բանից, որ նշելով, որ բառացիեր ուզում եմ այսպես մեջ բերել, իր ասածից նա ասում է ուղղակի հանցանք է սրանով չզբաղվելը, ինչով չզբաղվելը, եւ բացատրում է խոսքը ի նկատի ունի աբխազական երկաթուղին է։ Ռուսաստանից Աբխազիայով Վրաստանով դեպի Հայաստան եկող երկաթուղու մասին է, հանցանք է, որ դրանով չեն զբաղվում։ Ում համար է հանցանք։ Ով է այդ հանցագործությունը, որ չի զբաղվում։ Ժամանակին առաջարկներ եղել են, բայց այդ երկաթգիծը չի բացվի։ Գոնե մոտ ապագայում, քանի դեռ արկա է Վրաստան, Ռուսաստան այս անհամաձայնությունը Աբխազիայի հետ առնչվող, որը Ռուսաստանը ճանաչել է որպես անկախ Վրաստանից անկախ պետություն։ Այն դեպքում, երբ այդ նույն Ռուսաստանը այդպես էլ ճանաչեց Լեռնային Ղարաբաղի անկախությունը եւ հիմա էլ չգիտես ինչու, պարզ է թե ինչու, ամեն ինչ գլխի վրա շուռ տալով հայտարարում է, թե ամենաբարձր մակարդակներով սա Կաշեից վերջացրած այդ երկրի արտաքին գործերի նախարարի հատուկ ներկայացուցիչուց, որ ինչպես մենք ճանաչենք, երբ որ դեռ Հայաստանը չի ճանաչել, մենք ոնց ճանաչենք։ Այն դեպքում, երբ սրանք նույնիսկ չեն ճանաչում Հայաստանի ներկայիս սահմանները, նշելով, որ այդ կապկը ոնց միջամտեր, երբ հայտնի չի, թե Հայաստանի սահմանները որտեղ անցնում, որտեղ են վերջանում։ Այսպիսի բաներ։ Եվ Հայաստանի երբեմն իրեն կարգած նախագահ կարգածը հիմա էլ ասում է հանցագործությունը հանցանք է, որ սրանով չեն զբաղվում, ի նկատի ունի, որ աբխազական երկաթուղու մասին է։ Այսինքն հանցանք է, որ TRIP ծրագիրը կա, որ այդ Զանգեզուրով հաղորդակցության ճանապարհ պետք է բացվի, սա այլ թեմա է, ինչքանով պետք է բացվի, թե չբացվի, եւ որ հատվածի բացվելու մասին է խոսքը, սա ուրիշ խնդիր է։ Բայց մի կողմից համարում է, որ դրանով զբաղվում են եւ հանցանք է, որ չեն զբաղվում աբխազական երկաթուղով։ Կրկնում եմ, այդ երկաթուղին չի աշխատելու երբեք, քանի դեռ արկա է ռուս-վրացական այսպես կոչված մեղմ ասած կոնֆլիկտը աբխազական հարցով, որտեղ երկաթուղի Ռուսաստանից մտնում է Աբխազիա, Աբխազիայով Վրաստան, այնտեղից էլ Հայաստան։ Չի բացվի, կրկնում եմ, որովհետև ինչու պետք է բացվի, ինչու պետք է Վրաստանը մի կողմ դնի իր խնդիրները
եւ բացի այդ երկաթուղին դեպի որ գա Հայաստան։ Մենք լինեինք բացեինք, ոչ։ Հիմա բայց սա էլ խնդիրը չէ, գիտեք, ես մի շատ հին գաղափարակից ընկեր ունեմ, որը վերջերս իսին ռեպլիկ էր գրել, որ քանի Մեյդանում Ռոբերտ Քոչարյանն այսօրվա ներկայիս կառավարիչները իրենց շատ կոմֆորտ են զգալու։ Իրոք այդպես էլ կա։ Քանի դեռ Ռոբերտ Քոչարյանն իր թիմակիցներով նկարտումներ ունի իշխանության վերադառնալու ցանկություն ունի, այնքան ավելի է նպաստում, որ ներկայիս Հայաստանի ներկայիս կառավարիչները ավելի կարճ են իրենց աթոռներից։ Եվ բնակության մի ստվար հատված է, թեպետ շատ դժգոհությունների եւ այլ արդիվ, այնուամենայնիվ չեն ուզում, որ Ռոբերտ Քոչարյանը վերադառնա իշխանության։ Իսկ ինչ է ուզում նա վերադառնալ իշխանության։ Հայաստանի ցավով չի որ տապակում է։ Խնդիրը այն է, որ գալով իշխանության կարողանա պահել այն ունեցվածքը, որ ձեռք է բերել Հայաստանում նախագահ կարգվելուց հետո, որովհետև մինչ այդ, երբ նա եկավ Հայաստան, մեղմ ասած, շատ սովորական միջին ապրելակերպից էլ ցածր մի անձնավորություն էր իր ընտանիք հանդերձ։ Ինչևէ, եւ այն կարողությունները, որ այսօր ունի Ռոբերտ Քոչարյանը, նախագահի աշխատավարձով կուտակել չէր կարող եւ ոչ ոք չի կարող։ Ինչևէ, հացը դա էլ մի կողմ, մոտենալով բուն էությանը, երբ նա ասում է, որ հանցանք է դրանով չզբաղվել է, էլի նկատի ունենալով կրկնում եմ աբխազական երկաթուղին, կրկնում է, որ հանցանք է, հանցանք է, որովհետև այդտեղով բեռներ նախագահ աշխատելով մինչև առաջել վարչապետ եղած ժամանակ նա չգիտեր կամ նրան չէին զեկուցել կամ հիմա նրան չեն զեկուցում, որ այդ երկաթուղին ամենալավ տարիներին, խաղաղ տարիներին եւ Խորհրդային Միությունը ոչ ոքի մտքով էլ չեն ասնի, թե Խորհրդային Միությունը մի քանի տարի հետո ոչ եւս է լինելու, այնինչ Խորհրդային Միությունը ոչ եւս լինելու մասին արդեն ակնարկները կային դեռ 1980 թվականին։ Ես հապառոտ կասեմ, թե ինչ ուզում 1980 թվական էր, 80 թվական էր։ Այդ լավ տարիներին Հայաստան բեռնափոխադրումների 70%-ը կատարվում էր ադրբեջանական երկաթուղի միջոցով, որպես Ադրբեջանից Նախիջևանով դեպի Հայաստան։ Աբխազական երկաթուղին Երևան, Լոռու ձորով դեպի Վրաստան, Վրաստանից էլ Աբխազիա, Աբխազիայից էլ Ռուսաստան ձգվող երկաթուղու թողունակությունը շատ ցածր էր եւ գծերի մի կողմանի լինելով նաեւ բոլորանների լեռնային այդ կածաններով զորերի անցնելով հատվածը ավելի դանդաղացնում էր գնացքի ընթացքը եւ զիջում էր արագությամբ, թողունակությամբ զիջում էր մյուս երկաթուղը, որ գալիս էր Ադրբեջանով մտնում էր Նախիջևանով Հայաստան։ Կրկնում եմ, այն ժամանակ Հայաստան մտնող բեռնափոխադրումների եւ Հայաստանից արտահանվող բեռների 70%-ը կատարվում էր այդ երկաթգծով, ոչ թե Հայաստան, Վրաստան, Աբխազիա, Ռուսաստան այդ երկաթգծով։ Թողունակության պատճառն էր դա։ Եվ հիմնականում այդ երկաթգիծը ավելի շատ ծառայում էր ոչ թե բեռնափոխադրումներին, այլ ուղևորափոխադրումներին, որտեղ այն ժամանակ Երևանից մի երկու գնաց կար, հիմնականում մեկը Երևան-Մոսկվա, Մոսկվա-Երևան ճեպընթացներ եւ նաեւ ամռան ամիսներին նաեւ աշխատում, Երևան-Թբիլիսին եւ ամռան ամիսներին աշխատում էր Երևան-Ադլեր-Սոչի այդ գնացքը։ Վերջ։ Ուրիշ գնացք Հայաստանից ուրիշտեղ չէր մեկնում։ Այնպես որ կրկնում եմ, այդ մի բաժակ ջրի մեջ փոթորիկ անելու մի բան է, որ ասում է, թե
հանցանք է, որ դրանով Հայաստանում չեն զբաղվում։ Հանցանք է ոչ թե դա, որ դրանով չեն զբաղվում, այլ հանցանք է դատապարտելի, ես կասեի, որ թրիփ ծրագիրը չեն ուզում, որ ավելի զարգանա այն ձևով, որ օրինակ առաջարկում է Ազգային կոնգրեսը, բայց ճանապարհը պետք է լինի ոչ թե նեղ միակողմանի ճանապարհ, որ ըստ ամենայնի նաև ներկայիս կառավարիչների կողմից թույլ տված արտահայտություններից կարելի եզրահանգել, որ դա վերաբերում է Հայաստանի։ Հայաստանի տարածքով է ճանապարհը բացվում, որպեսզի որ Ադրբեջանը կապ հաստատի Նախիջևանի հետ։ Ընդհանրապես։ Իսկ ինչքանով Հայաստանը կօգտվի այդ ճանապարհից, դա էլ արդեն հարց է։ Այս պայմաններում։ Այնինչ պետք է նաև շատ վտանգավոր է, նախ միտում կա, որ եթե այնտեղ կոնսորցիում, եթե այնտեղ ինչպես այդ թրիպի ծրագիրն է, այդ ճանապարհի այդ միջանցքի վրա վերահսկողություն ունենան այլ օտարուժեր, որոնք որ այնքան ցանկալի չեն իրանական կողմի համար, իրենց քթի տակ տեսնելով այդ ամենը, դուրս վտանգ է Հայաստանի սուվերենության առումով, որովհետև դրանով Հայաստանը կարող է սահմանափակվել իր սահմանային հարցում Իրանի հետ ունեցած հարաբերությունները։ Սա լուրջ խնդիր է։ Եվ միանգամայն իրատեսական ու ճիշտ է Ազգային կոնգրեսի առաջարկած այն տարբերակը, որ այդ TRIP կոչված TRIP plus BRICS, այդպես վերադասենք, որ այդ ճանապարհը հաղորդակցության օրին բացվելու համար այդտեղ պետք է ներգրավեն թե Միացյալ Նահանգները, թե Ռուսաստանը, թե Իրանը, թե Հնդկաստանը, մինչև Չինաստանը։ Որովհետև դրանք բոլորն էլ կներեք շահագրգիռ պետք է լինեն, շահագրգիռ են, որպեսզի այդ միջանցքը աշխատի եւ հերթական մի լոգիստիկ ճանապարհ բացվի այդ ուղղությամբ դեպի միջերկրական ծով դեպի Եվրոպա։ Սա է խնդիրը։ Այնպես որ նորից անդրադառնալով այն մտքին, որ երկար տարիներ Հայաստանում իրեն նախագահ կարգած անձնավորությունը փոխանակ ասի ճշմարտությունը իրական ասում հանցանք է մեղադրելով ներկայիս իշխանությունը, չնայած ներկայիս կառավարիչներին մեղադրելու լիքը բաներ կան, շատ բաներ կան, այնուամենայնիվ նաև մեյդան է գցում, ասպարեզ է նետում այդ մի բաժակ ջուրը ջրի մեջ փոթորիկ անելու համար, այն ակնարկը թե հանցանք է, որ ներկայիս կառավարիչները չեն զբաղվում ափազական երկաթուղով, որ ուզենել չեն կարող զբաղվել։ Այսքան բան։ Այնպես որ դրա համար էլ ելի եմ ուզում հիշել իմ վաղեմի ընկեր եւ գաղափարակից ընկերոջ այն մտքին, միտքը հիշել, որ գրել էր վերջերս, որ քանի դեռ մեյդանում Ռոբերտ Քոչարյանն է, ներկայիս կառավարիչները իրենց կոմֆորտ են զգալ։ Այսօր այսքանը, բայց նախքան ցտեսություն ասելը, մեկ անգամ եւս կոչով դիմում եմ բոլոր նրանց, որոնք նայում են հաղորդումներս, բայց դեռ չեն բաժանորդագրվել, ապա բաժանորդագրվեք, խնդրեմ, դրեք լայքեր, որովհետև ձեր լայքերով իմ Ամասյա Հովհաննիսյան YouTube ալիքը ավելի է տարածվում։ Այսօր այսքանը, ցտեսություն, խաղաղություն մեզ, խաղաղություն աշխարհին, հանդիպենք։